առաջ նշեցի մեր հյուրն է Քրիստինե Պեպելյանը, որը արդեն մեր տաղավարում է։ Բարի լույս, ինչպես եք։ Բարի լույս, շնորհակալ եմ, դուք լավ եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեր զրույցը եւ ընդհանրապես ձեր մասին խոսելը սկսեցինք հենց անավարտ ռիջիկը ֆիլմի սաունդթրեքը լսելուց եւ նաեւ տեսահորովակը դիտելուց հետո։ Հիմք որպես հանդիսացել է պաստորեն ձեր երգը, կարելի է այդպես ասել։ Ներ շնչանքի աղբյուր։ Եւ անունը նաեւ տեսահորովակի եւ երգի անունն էր, որը փոխակերպվել է եւ նաեւ ֆիլմի համար է դարձել որպես վերնագիր, խոսենք մի փոքր ընդհանրապես ինչպես ստեղծվեց, ինչպես նաև սցենարիստը եւ ձեր համագործակցության մասին։ Շնորհակալ եմ իհարկե, որ անդրադառնում եք այս թեմային, որովհետեւ սա մի աշխատանք է, որին մենք շատ երկար ու սիրով եւ լուրջ ենք պատրաստվել։ Ֆիլմ, որը շուտով կներկայացվի փետրվար 20-ից կլինի արդեն էկրաններին եւ այստեղ պատմություն է հիշատակի ֆիլմ, որը նվիրված է մեր հայերին, սա մի մեծ ողբերգություն էր մեր փոքրիկ ազգի համար, որը չպետք է լիներ մեզանում, բայց ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք, եւ այսօր հիշատակի ֆիլմ ենք նվիրելու բոլոր զոհերի համար։ Երկը վաղուց էր ստեղծված, ֆիլմից առաջ, դեռ տարիներ առաջ, եւ երաժշտության հեղինակը իմ հրաշալի ընկեր տաղանդավոր Ալբերտ Աբգարյանն է, եւ որոշեցի երգն անվանել «Անավարտ թրիչք»։ Հետագայում ֆիլմի սցենարիստը եւ նաեւ ռեժիսորը Անահիտ Մխիթարյանն ու Ելենա Արշակյանը շատ հավանեցին երգը եւ ներշնչվելով այդ ֆիլմից գաղափար ստեղծեց նրանց երգից ներողություն, գաղափար ստեղծվեց նրանց մոտ ստեղծել ֆիլմ։ Հանդիպեցինք միասին, որոշեցինք, ես խոստացա նրանց, որ եթե երբևէ սա դառնա ֆիլմ, ապա անպայման երաժշտությունը երգս կնվիրեմ նրանց որպես սաունդթրեք։ Ու հետաքրքիր է, որ հենց այդպես էլ եղավ, փաստորեն տարիներ հետո գաղափարը կյանքի կոչվեց։ Ես խոստումս կատարեցի, երգս նվիրեցի ֆիլմին որպես սաունդթրեք, ու ինձ համար սա շատ պատասխանատու, շատ կարևոր ու շատ մեծ աշխատանք է, որի մի մասը ես դարձել եմ, շատ ուրախ եմ դրա համար, որովհետև ֆիլմի համար վերցնել երգը որպես սաունդթրեք, սա իսկապես շատ հաճելի եւ շատ պատասխանատու պահ է, երբ ֆիլմի տրամադրությունը երաժշտությունից շատ կարող է փոխվել։ Այնպես որ Շարմ ընկերությունը եւ նաեւ հանրային հեռուստաընկերությունը բոլորս միասին դարձանք թիմ եւ ստեղծեցինք աշխատանք՝ հիշատակ այն բոլոր մարդկանց, ովքեր ցավոք անավարտ թրիչք ունեցան։ Որպես կանոն ֆիլմերը երբ ստեղծվում են, հատուկ պատվերով նաև գրվում է երաժշտությունը, որը ամբողջովին պետք է մեկ բառի պես միտքը եւ գաղափարը փոխանցի դիտողին, սակայն կարծես թե իսկապես հակառակը ստեղծվեց, սակայն ինչ է կարծում նաև ձեր սեփական գնահատական, արդեն բավականին ժամանակ է անցել ֆիլմի ստեղծումից, երաժշտության ստեղծումից եւ այլն, կարող եք հերվից երրորդ հայացք այսպես որպես նետեք, ներդաշնակությունը եւ արդյոք ամբողջովին ֆիլմի գաղափարը կարողանում է եւ արտահայտում է երգը։ Գիտեք, այստեղ հետաքրքիր եւ շատ նուրբ մոտեցում կա դիտողի համար, որովհետեւ ցավոք են մարդիկ, մենք բոլորս իհարկե կրում ենք մեր մեջ այս ողբերգությունը, բայց ցավոք են մարդիկ, ովքեր իրենց ընտանիքներում են ապրում այս ողբերգության հետ արդեն երկար տարիներ, ռեժիսորը եւ սցենարիստը փորձել են հնարավորինս մեղմ մատուցել, հնարավորինս հեշտ դարձնել դիտումը, որովհետև սա այն թեման է, որին պետք է շատ նուրբ մոտենալ։ Այստեղ կան էմոցիաներ, այստեղ մարդկային ճակատագրերի մասին է եւ չես կարողանել որևէ անզգուշ քայլ։ Եվ դրա համար հենց լուծումը գտնելու համար ցավոք իհարկե որ նորից իրական պատմության վրա նկարահանվեց, բայց լուծումը ավելի շեշտը դրված է երիտասարդ սիրո միլադրամայի վրա, նրանց սիրո պատմության վրա, որը իրական պատմություն է, որի հերոսուհուն գտել էին եւ սցենարիստը եւ ռեժիսորը եւ հենց ինքն էր պատմել իրենց պատմությունը։ Գիտեք, մենք փակ դիտում ունեցանք եւ մի փոքր թիմ կազմեցինք, բոլորս միասին նայեցինք եւ հետաքրքիր էին էմոցիաները, որովհետեւ որևէ մեկը չէր խոսում առաջինը իր տպավորությունների մասին, ֆիլմն ավարտվել էր ու բոլորը իրենց մտքերի հետ էին։ Չգիտեմ, ես դժվար կկարողանամ գնահատականներ տալ, որովհետև վստահ կարող եմ ասել, որ երկրս շատ է սազում ֆիլմին եւ երկրս գտավ իրեն այս ֆիլմով, որովհետև տարիներ առաջ ստեղծվեց եւ հիմա արդեն գտավ ինքն իրեն, ու ինչքան էլ որ միգուցե տարօրինակ լինի շատերի համար, նաեւ կարող եմ ասել, որ այս ֆիլմով ես սիրեցի այս երգը։ Միգուցե սրանից առաջ ինձ անտարբեր է ես երգի նկատմամբ, իսկ հիմա ես սիրում եմ այս երգը, որովհետև ֆիլմը տվեց հնարավորություն երկին գտնելու իր տեղը։ Չգիտեմ, տեսնենք ոնց կստացվի, մենք բոլորս անհամբեր ենք սպասում եւ այստեղ բացարձակ ոչ մի կոմերցիոն նպատակ չկա այս ֆիլմը ներկայացնելուց,
որովհետև սա մի պատմություն է, մի իրադարձություն, որի վրա չի կարող լինել կոմերցիա։ Սա բացառապես արվում է հիշատակ բոլոր այն մարդկանց, ովքեր ցավոք դարձան Երևան Սոչի չվերթի զոհերը։ Քրիստինե, խոսքում նաև նշեցիք, թե իսկապես եւ մարդկային ճակատագրերի այդ դժվարին եւ անմեկնելի իրադարձության մասին, երևույթի մասին, որ երբեք ոչ մեկ չի իմանա, թե երբ կավարտվի եւ ինչ իրավիճակում նա ինքը կհայտնվի։ Եվ հաշվի առնելով այս հանգամանքը, պատկերացնելով եւ գիտակցելով այս մթնոլորտը, ձեզ համար որպես անձ եւ անհատ, ինչն է ամենակարևորը այս երևույթների մեջ, որպես անձնական թերևս, ինչն է կարևորում։ Գիտեք, ինձ համար կամ ինձ համար համենայնպես դա մի իրականություն է, որից շեղվել ես չեմ կարողանում։ Չկա ավելի կարևոր բան, քան մարդն է։ Մարդուն գնահատել ու սիրել է պետք այն ժամանակ, երբ ինքը ունի դրա կարիք, այն ժամանակ, երբ ինքը մեր կողքին է, որովհետև ցավոք գալիս են պահեր, երբ այլևս ուշացած ենք լինում, չենք հասցնում ասել, որ սիրում ենք, չենք հասցնում ասել, որ կարևոր է եղել մեր կողքին այս կամ այն ընկերը։ Դրա համար, քանի դեռ ունենք հնարավորություն, ապա պետք է չափսոսանք այդ լավ խոսքերը մեկս մյուսին ասելու համար, որովհետև իսկապես որևէ մեկը չկա, որ կարող է լինել ապահովագրված ու կարող է լինել վստահ, որ այս կամ այն դժբախտությունը կամ պատահարը իրենից այլևս անխուսափելի է։ Չկա ինչ-որ մեկը, որ կարող է վստահ լինել, որ ինքը չի կանգնի նման իրավիճակի առջև։ Դրա համար գնահատելը պետք այսօր եւ հենց հիմա։ Վաղը կարող է ուշ լինել։ Եվ նաև խոսենք մի փոքր, թե ինչպեսի տրամադրությամբ եք դուք սկսել տարին ի վերջո, որովհետև առաջին ամիսը դերևս արդեն անցալում է, եւ փետրվարի 1-ն է արդեն, փորձում ենք հասկանալ, թե ինչպես ենք շարունակելու մեր թե կյանքը եւ այլն։ Բնականաբար, որպես ստեղծագործող մարդ, պետք է հարցը երկու կողմ ունենա, թե ձեր տրամադրվածությունը որպես հերթական տարին ձեզ համար անձնական եւ իհարկե նաեւ որպես ստեղծագործական։ Տարվա սկզբի մասին խոսելով, ասեմ, որ նախորդ տարին շատ բուռն աշխատանքային էր եւ տպավորությունն այնպեսին է, որ այդ տարին փոխանցվեց 2015-14-ը փոխանցեցի 15, որովհետեւ այդ երանդը, այդ ժամանակը, որ ես կարողանում եմ հասցնել իմ բոլոր գործերին, ես շատ ուրախ եմ, որ ես կարողացա իսկապես ստացված տարի ունենալ 2014-ին, եւ 2015-ը ինչքան էլ որ անկեղծ պիտի ասեմ, ուրախ չեմ, որ այս թեմայով եմ սկսում տարին տեսահոլովակը, եւ շատ կուզեի, որ առասարակ չլիներ այս թեման եւ չլիներ նաեւ այս տեսահոլովակը եւ այս երգը, բայց աշխատանքային տարին սկսված է։ Ես աշխատում եմ նույն երանդով, նույն ջանքով, հուսամ, որ այս տարի կարողանամ լավ աշխատանքներ ներկայացնել, կիսատ թողած գործերի հարկ եկան։ Հուսամ, որ ես կարողանամ այս տարի ավելի շատ ժամանակ գտնել ընկերներիս այդ ժամանակ անցկացնելու համար նաև, որովհետև պարբերաբար ժամանակ առ ժամանակ ես հասկանում եմ, որ իրենց շատ կարոտում եմ ու չեմ կարողանում ժամանակի մեջ տեղավորվել ու կառավարել ժամանակը։ Իրանք իհարկե իմ ընկերներն են ու լավ են հասկանում ինձ, չեն նեղանում երբեք։ Տեսնենք, ես շատ հույս ունեմ, որ սա կլինի լավ, ուրախ եւ ամենակարևորը խաղաղության տարի։ Յուրաքանչյուր աշխատանքի համար եւ յուրաքանչյուր նոր փուլի համար հարկավոր է որոշակի շարժիչ ունենալ, եւ որն է ձեզ համար այդ շարժիչը։ Այն աշխատանքը, որով ես զբաղվում եմ։ Գիտեք, աշխարհի ամենաերջանիկ զգացումներից մեկն է, երբ դու ծառայում ես քո կոչմանը, երբ դու ստիպված ես անել քո աշխատանքը, ուղղակի որովհետեւ ստիպված ես անել որևէ բան։ Ես սա մեծ բախտավորություն եմ համարում, որ ես կարողանում եմ այսօր ծառայել իմ կոչմանը, ես կարողանում եմ վայելել իմ բեմը, ես ունեմ երկրպագուների մեծ բանակ, որոնց առանձին-առանձին բոլորին շատ բարձր եմ գնահատում, եւ նրանք միասնական արդեն դառնում են մի մեծ սեր ու մի ամբողջություն ինձ համար։ Չկա ավելի մեծ ներշնչանք ու ուրախություն, քան երբ շրջապատված ես մարդկանցով, ովքեր ժպտում են քեզ։ Ես կարող եմ որևէ տեղ գնալ, որևէ տեղ հայտնվել, խանութ կամ փողոց կամ որևէ տեղ, ու մարդիկ ժպտում են, իրենք չեն զլանում ասել, որ սիրում ենք այս կամ այն աշխատանքը, հավանում ենք ձեզ։ Սա մեծ բան է, երբ մարդը կարողանում է լավ խոսքեր ասել։ Ես դա բարձր եմ գնահատում, ու այդ տեսակ փոքր եւ անչափ կարևոր բաները կարող են ներշնչանքի աղբյուր դառնալ, օրինակ ինձ համար։ Իսկ դուք որպես այդպեսին այսպես մտադրված մտածում եք ինչ-որ մեկի համար նաև ներշնչանքը դառնալ, եւ նաև խոսեցինք այն մասին, որ շնորհակալություն հայտնելու եւ ժպտալու մեկը մյուսին այդ պահակա, դուք որպես կանոն ում եք միշտ սիրում ասել շնորհակալություն, կամ ում համար դառնալ այդ օրը լավագույնը սկսելու ձև։ Առասարակ ես իմ կյանքում ունեմ մի փոքր սկզբունք,
համարում եմ օրը ստացված այն դեպքում, երբ կարողանում եմ մի քիչ ուրախացնել մարդկանց։ Ես իմ տեսակով շատ աշխույժ եմ։ Ես առասարակ ուրախ մարդ եմ։ Ինձ այդպես եմ համենեն դպս կարծում, որովհետև ես իմ տեսակով դեռ երեխա ժամանակվանից ես շատ ուրախ երեխա եմ եղել ու հիմա էլ իրականում շատ բան չի փոխվել։ Ես ամենափոքր բանից կարող եմ ուրախանալ, տոն ստեղծել իմ համար, ապրել դրանով, մի փոքր բան։ Ու ինձ համար ստացված այն օրը, երբ ես կարողանում եմ, օրինակ, մի քանի հոգու ստիպել անել այնպես, որ ինքը ժպտա։ Բայց միայն ժպիտ տալով և միայն լավ տրամադրություն տալով ամեն ինչ չի արտիստի համար։ Գիտեք, ճանաչված մարդը միայն նրա համար չի, որ բացառապես լավ խոսքեր լսի իր մասին և իր շուրջը ամեն բան լինի։ Արտիստը պարտավոր է լինել այն մարդկանց կողքին, ովքեր գնահատում են իրան, որոնց շնորհիվ ինքը դառնում է ճանաչված, որոնց շնորհիվ կարողանում է իր հացը վաստակել, որոնց շնորհիվ կարողանում է լինել սիրված ու ընդունելի ամենտեղ։ Դրա համար ես կարծում եմ, որ մեր աշխատանքի պարտադիր մի մասը կազմում է մեր ստացածը հետ տալ մարդկանց։ Դու չես կարող ամբողջ տարի ապրել միայն քեզ համար, համարել, որ քեզ մոտ ամեն բան ստացվեց, և աշխատանքիդ մի մասը չտալ մարդկանց, օգտակար չլինել նրանց, չլինել նրանց երեխաների կողքին, նրանց ընտանիքների կողքին, անպայման պարտավոր ես կիսել այն, ինչ աշխատել ես, միայն վերցնողի դերում չի կարելի լինել։ Դրա համար ես նաև շատ եմ ուրախանում ու ոգևորվում եմ, որ կարողանում եմ իմ հնարավորության սահմաններում, չեմ ուզում ասել երբեմն նաև հաճախ շատ ավելի, ինքան կարող էի, օգտակար լինել մարդկանց։ Սա հանգիստ քնելու և գլուխը բարձին դնելու հնարավորություն է տալիս, երբ կարողանում ես որևէ ընտանիքի, որևէ երեխայի, որևէ բանով լինել օգտակար։ Եվ նաև բնականաբար մենք ապրում ենք այնպիսի իրավիճակում, որ չենք կարող իրականությունից ամբողջովին կտրվել, և նաև փորձենք ամփոփել այս շաբաթը, և հենց այս ժամանակ էր հունվարի 28-ն էր հենց այս շաբաթ, Հայոց բանակի մեծ տոնը։ Ես հեռուստատեսողները և նաև մարդիկ, ովքեր քո երկրպագուներն են, շատ են սիրում նաև հայ զինվոր երգը, որը հատուկ կարծես թե այսպիսի ուղերձ ունի նաև բնականաբար հայ զինվորների համար, և այն կերպարը, որը մարմնավորված է այս տեսահոլովակում, զսպվածության և մինիմալիստական այդ ոճով, իսկապես որ թույլ է տալիս, որ ուղերձը հասնի մարդկանց։ Եվ այդ ամենը հաշվի առնելով, ձեզ համար ինչպես անցավ հենց այդ օրը։ Ես շատ պատրաստված էի այդ օրվան, որովհետև եվս մի տարի ես պատիվ ունեցա ներկա լինելու բանակի օրվան, ու ես շատ շնորհակալ եմ և կազմակերպիչներին, և պաշտպանության նախարարությանը, որ համերգների ժամանակ չեն մոռանում նաև իմ անունը։ Ինձ համար դա իսկապես մեծ պատիվ ու մեծ ուրախություն է։ Գիտեք, բանակի օրվան պատրաստվում ենք և ոգևորված, և հպարտությամբ, և նաև ինչ-որ տեղ ցավով, որովհետև ցավոք լինում են նաև տղաներ, որոնք չեն հասցնում նշել այդ օրը, և զոհեր ունեցան, ես շատ եմ ափսոսում դրա համար։ Նրանց ծնողները դահլիճում են իհարկե, և իրենց զինակից ընկերների ներկայությամբ փորձում են մխիթարվել, տեսնել են տղաներին, ովքեր կան, ովքեր ծառայում են, ովքեր պատրաստ են մեզ համար։ Եվ ուզում եմ նաև ասել, որ ամեն անգամ, երբ մաղթում ենք միմյանց խաղաղություն, պարտադիր պետք է նաև չմոռանանք այդ խաղաղությունը ապահովող մարդկանց, այն զինվորներին, ովքեր մեր սահմաններին են, այն զինվորներին, ովքեր իրենց կյանքն են պատրաստ և հաճախ իրենց կյանքն էլ տալիս են մեր խաղաղության համար։ Ես երկս ամեն անգամ երկելիս ուզում եմ հավատալ, որ մի փոքր մխիթարանք կլինի երկովս նրանց, ցավոք մեր կորցրած տղաների ընտանիքներին, և նաև ինչ-որտեղ նաև հպարտություն եմ զգում, որ այսօր մենք ունենք այդպիսի տղաներ, այդպիսի դաստիարակությամբ զինվորներ, որ նրանք պատրաստ են կյանք տալ կյանքի համար։ Շնորհակալություն, և վերջում, եթե ունեք որևէ բան հավելելու, խնդրեմ։ Վերջում երևի թե ինչ է պետք մնում ասել, որ առջևում գարուն եք, բան չմնաց գարնանը, ուզում եմ մաղթել, որ այն նպատակները, այն հույսերը, որ դուք ունեք կապված ես տարվա հետ, անպայման թող, որ կյանքի կոչվեն։ Ուզում եմ հավատալ, լցվել լավատեսությամբ, որ իսկապես մեր փոքրիկ, բայց միասնական ազգի համար ամեն ինչ լինելու է հրաշալի։ Ուզում եմ բոլորիս մաղթել ամենակարևորը խաղաղություն։ Լավ եղեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար և լավատեսական զրույցի համար։ Սիրելի հեռուստատեսողներ, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Մենք հանդիպելու ենք մյուս շաբաթ, մնացեք բարձր տրամադրությամբ և եղեք ուժեղ, ցտեսություն, բայց բարև երկիր։ Եվ իհարկե մի մոռացեք նաև վայելել հայ զինվոր երգը հենց հիմա։ Քայլում են հպարտ զինվորներ ամբարտ, հաղթական երգով դե գնանք բարով, եղբայր
հայրներ, հայրեր, շարքերում կանգներ, գնում են կռիվ, դե գնաք բարով, հովը սարերի, քաչ մարդիկների ոգով, կամ անաս հավետ կանգում, արձակ, դժվար պահեր, եկան ու անցա, լասի հետ մանկան, ուշողաց մի պա, հերվում երագույն, մարդիկները կաչ, դուն էին դառնում, հովը սարերի, քաչ մարդիկների, մարդիկներ